Արցախյան երկրորդ պատերազմում զոհված ու հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների և աշխարհազորայինների, սոցիալապես անապահով բազմազավակ ընտանիքների երեխաների համար պետությունը ամառային հանգիստ է կազմակերպում. 7-ից 13 տարեկան երեխաները երկու հերթափոխով 20 օր կանցկացնեն Հայաստանի ճամբարներում։ Ամեն հերթափոխում 1600 մասնակցով իրենց ամառային հանգիստն անցկացնել հասմիկ Արագած, Հեքիաթային Կիրճ, Լավա Աղբյուր, Լուսաբաց, Գուգարք ճամբարներում և Հանքաղանի Խորոտ Ջուր առողջարանում։ Ճամբարների կազմակերպման համար անհրաժեշտ ընդհանուր գումարը կկազմի 335 միլիոն դրամ։ Պետք է այնպես անել, որ այս ծրագիրը ճշգրիտ, մաքսիմալ ճշգրտությամբ հասնի շահառուների։ Covid-ի թվերն աճում են, մեկ օրում գրանցվել է 186 նոր դեպք։ Առողջապահության նախարարի պաշտոնակատարն ասում է, աճել է նաև պատվաստվողների թիվը։ 3 առկա պատվաստանյութերն էլ բաց են բոլորի համար և ցանկացող անձինք կարող են ազատությամբ ընտրել, թե որ պատվաստանյութով են ուզում պատվաստվել։ 97711 պատվաստման դեպքերից մենք չունենք ոչ մի մահվան դեպք, բայց 97711 կորոնավիրուսի դեպքից մենք ունենք 2000, մինիմում 2000 մահվան դեպք, այսինքն սա շատ կարևոր արձանագրում է։ Կառավարությունը գործող դատավորների թիվն ավելացնում է 20-ով, նոր նշանակվող դատավորները կքննեն կալանքի միջնորդություններ, խուզարկության թույլտվության, օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու վերաբերյալ միջնորդություններ, կստուգեն ձերբակալման օրինաչափությունը։ Օրենքով նախատեսվում է, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում առաջինացանի առնվազն 8 դատավոր պետք է ավելացվի նաև մարզերում դատավորների թվաքանակը, յուրաքանչյուր մարզում մեկական դատավոր սկզբունքով, ինչպես նաև վերաքնիչ քրեական դատարանում մեկ կազմ ավելանա 3 դատավորով։ Նոր թարմ հայացք, թարմ ուժեր կներգրավենք դատական համակարգ, ստանալով ի վերջո պայմանական ասած մեր երազանքների դատական համակարգը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով դատավորների թվակազմի ավելացումը պետք է դիտարկել որպես դատական համակարգում բովանդակային բարեփոխումների քայլ։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։